Արդեն 133 տարի է նախկին դեղամիջոց օշարակը դարձել է աշխարհում ամենաշատ վաճառվող ըմպելիքներից մեկը եւ շարունակում է զարմացնել բազմատեսակ համերով։ Coca-Cola-ի ստեղծումից 21 տարի առաջ գնդապետ Ջոն Փեմբերթոնը ծանր վիրավորվեց Ամերիկայի քաղաքացիական պատերազմի ժամանակ։ Կյանքի հետագա տարիներին նա տարապել է ցավերից եւ իրեն դեղամիջոցով ապահովելու համար 3 ընկերների հետ հիմնել Փեմբերթոն դեղագործական ընկերությունը։ Պաշտոնաթող գնդապետի հայտնագործություններից մեկը թանձր քաղցր օշարակն էր, որը էներգիա էր տալիս եւ ազատում ցավերից։ 1886 թվականի մայիսի 9-ին Ատլանտայի կենտրոնում գտնվող Jacobs դեղատունն առաջին ըմպելիքը վաճառեց 5 ցենտով։ Նրա ժողովրդականությունն արագ Եվ երբ վաճառքը հասավորական 9 բաժակի, ամբողջ Ատլանտան արդեն խոսում էր կազդուրիչ ըմպելիքի մասին։ Գազավորված Coca-Cola-ն շատ պատահական է դարձել։ Դեղամիջոցի հաջող վաճառքից գրեթե 1 տարի հետո դեղագործ Will Venable-ը տեսավ, որ սպառել է ջուրը, որը դեղատներում վաճառվում էր օշարակի հետ միասին։ Նա գնորդին առաջարկեց նոստրացնել Coca-Cola-ն գազավորված ջրով։ Ահա այսպես հայտնվեց լեգենդար բանաձևը, որն արագորեն գրավեց Ջորջիա նահանգը, իսկ հետո ողջ աշխարհը։ 1899 թվականին 3 ձեռնարկատերեր Բենժամինը, Թոմասը եւ Ժոզեֆը գնում են Coca-Cola-ն շշալցնելու եւ Միացյալ Նահանգներում վաճառելու իրավունք։ Coca-Cola ընկերության սեփականատիրոջը մնում է խմիչքի հիմքի արտադրությունը։ Բիզնեսի վաճառքի ժամանակ Փեմբերթոնը կազմել է Coca-Cola-ի բաղադրիչների ցուցակ, որում նշված են կիտրոնի յուղ, լայմի յուղ, մշկնկույզի էքստրակտ, կակաոյի տերևների էքստրակտ, վանիլին, ցիտրուսային թթու, նարնջի էլեքսիր, նարնջի ծաղիկների յուղ և կոֆեին։ 1928 թվականի Ամստերդամի Օլիմպիական խաղերն ըմպելիքի մեծ ժողովրդականություն են ապահովել եվրոպացիների շրջանում։ Այդ ժամանակից ի վեր Coca-Cola-ն սերտորեն կապված է Օլիմպիական շարժման եւ ընդհանրապես սպորտի հետ։ Եվս կես դար հետո ընկերությունը դարձել է FIFA, UEFA եւ այլ կազմակերպությունների պաշտոնական գործընկերը։ 1931 թվականին Սուրբ Ծննդյան նախօրեին The Saturday Evening Post-ում հայտնվում է նոր Ձմեռ Պապ։ Նա ձեռքում Coca-Cola-ի շիշ ուներ։ Այս պատկերը դարձավ Ձմեռ Պապի ժամանակակից տեսքը։ 1997 թվականին The Coca-Cola ընկերության արտադրանքի երկրպագուները օրական 1 միլիարդ շիշ ըմպելիք էին խմում։ Ընկերության պատմության մեջ դա իսկապես հաջողակ տարի էր։ 12 ամսում վաճառվել է այնքան խմիչք, որքան 7.5 տասնամյակում։ 2007 թվականին ընկերությունը 60 միլիարդ դոլար էր դնում Coca-Cola համակարգում օգտագործվող փաթեթավորման նյութերի վերամշակման մեխանիզմի ստեղծման համար։ 2018 թվականին ընկերությունն աշխարհի 900 գործարաններում արտադրում է 500 ապրանքանիշ, որոնցից 21-ի արժեքը գերազանցում է 1 միլիարդը։ Նախատեսվում է, որ մինչև 2025 թվականն ընկերությունն ամբողջությամբ կանցնի վերամշակվող փաթեթավորման, իսկ մինչև 2030 թվականը կհավաքի եւ կվերամշակի այնքան շիշ, որքան արտադրում է։ 2008 թվականից Coca-Cola ընկերությունը համաշխարհային աստղերի հետ անց է կացնում մասշտաբային երաժշտական փառատոն Coca-Cola Music Fest, որն այս տարի անց է կացվելու Հայաստանում։ Fanta-ի պատմությունը սկսվել է ողջ մարդկության համար ոչ ամենալուսավոր օրերին։ Հենց դա դարձրեց Coca-Cola-ի արտադրության համար լեգենդար գաղտնի օշարակի մատակարարումը։ Գերմանական գործարանը կործանման եզրին կանգնեց։ Max Kitnov ղեկավարում էր Գերմանիայի արտադրությունը, չէր կարող թույլ տալ, որ իր գործարանը փակվի։ Ուստի նա որոշում է նոր յուրահատուկ խմիչքի արտադրություն սկսել Գերմանիայի համար։ Նա գիտնականների հետ միասին ստեղծում է նոր բաղադրատոմս։ Նրա ըմպելիքը ստեղծվել է այն ապրանքներից, որոնք կարելի է գնել Գերմանիայում։ Նոր ըմպելիքի անվան Fanta-ի համար հիմք դարձավ Fantastic Bar-ը։ Շուտով նոր Fanta-ն սկսեց հաղթական երթ աշխարհով մեկ եւ հայտնվեց Ամերիկայի շուկայում։ Աշխարհում Fanta-ի ավելի քան 90 տարբերակներ կան։ Coca-Cola-ի ընտանիքին է պատկանում նաև շատ սիրված Sprite ապրանքանիշը։ Անտեսանելի մարմնով եւ արծաթագույն մազերով ուրախ Elf Sprite Boy-ը գովազդում էր Coca-Cola-ն 1940-ականներին եւ 1950-ականներին։ Այդ ժամանակ ոչ ոք չէր կարող նույնիսկ մտածել, որ 20 տարի անց գազավորված թափանցիկ ըմպելիքը կկոչեն այս կերպարի անունով եւ այն կդառնա աշխարհում ամենահայտնիներից մեկը։ Թարմեցնող կիտրոնի եւ լայմի համով թափանցիկ ըմպելիքը մշակվել է 1959 թվականին Գերմանիայում եւ կոչվում է Lime Fanta։ Բայց այդ Fanta-ն թափանցիկ չէր։ Թափանցիկ լինելու որոշումը կայացվել է Coca-Cola ընկերության կենտրոնակայանում։ Այնտեղ խմիչքը ստացավ Sprite անունը, ի պատիվ հենց Sprite Boy-ի։ Coca-Cola-ի հետաքրքիր պատմությունը ևս ցույց է տալիս, որ միտքը մեր ներսում հրաշք է գործում։